Բայց ի խորտում եմ։ Հակապում, բայց դեր Հա, հա չէ։ Բարև ձեզ սիրելի այրնակիցներ։ Ես ուզում եմ այսօր հաղորդեմ ու կոչ անեմ մեր հայրենիքի բոլոր քաղաքացիներին, որ այսօր պետք է կառավարությունը ռազմական իրավիճակ հայտարարի։ Ռազմական դրություն իրավիճակը ռեժիմի մասին Հայաստանի օրենքը համաձայն ռազմական դրության հայտարարելու հանգամանքների են առաջինը այլ պետության զինված ուժերի ներխուժումը Հայաստանի Հանրապետության տարածք, նման ներխուժման հետևանքով Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքի բռնազավթումը, երկրորդը այլ պետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության տարածք ներխուժելու անմիջական վտանգի առկայությունը, երրորդը այլ պետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքի ռմբահարումը, չորրորդը այլ պետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կամ այլ զորքերի վրա հարձակումը անկախ վերջիններիս տեղեկայման վայրից, հինգերորդը այլ պետության գործողությունները, որոնք թույլ են տալիս երրորդ պետության իր տարածք օգտագործելու Հայաստանի Հանրապետության նկատմամբ զինված հարձակում իրականացնելու համար, վեցերորդը այլ պետության կողմից Հայաստանի Հանրապետության տարածք ուղարկած կամ նրա անունից գործող զինված խմբերի ապակայունացնող ուժերի կամ վարձականների զինված ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այս պայմաններում կառավարությունը պարտավոր է Հայաստանում ռազմական դրություն հայտարարի։ Նման պայմաններում կառավարությունը գործելավեճը մեզ թույլ է տալիս մտածել, որ կառավարությունը միտումնավոր չի անում դա, որպեսզի ցույց տալ, որ մեր երկրում հարձակում չի կատարվում։ Մեր երկրի վրա ոչ մեկ չի հարձակվել։ Հայաստանում ռազմական իրավիճակ պարտադիր է հայտարարել, որովհետև այսօր մենք ունենք մեծ քանակի զոհեր, վիրավորներ, ունենք կորուստներ տարածքային, դիրքերը մեր գրավել են, ոչնչացել են շատ վայրենի չաստեր։ Մենք այսօր գտնվում ենք վտանգավոր դրության մեջ։ Ես պրովոկացիայով չեմ զբաղվում։ Երեք ես գտնվել եմ դիրքերում, մեր Գյուղարքյունիքի մարզում, հանդիպել եմ բոլոր կամավորների հետ, մեր կուսակցական ընկերներից էին շատերը, իրենց հետ խոսել ենք, տեսել ենք, որ այսօր ոչ մի պատասխան չի տալիս մեր բանակը, թշնամուն դիրքերից հանելու համար, այսօր հայտարարում են 6 դիրք մենք ազատագրել ենք, բայց ինչի համար չի կատարվում Գեղարքունիքի մարզում այդ բոլոր ռազմական գործողությունները։ Մեր կամավորները հիմա գտնվում են Վարդենիսում։ Ես վերադառնալու եմ դիրքեր նորից, ինչ եմ ուզում ասեմ, հարգելի կառավարություն, շտապ պետք է հայտարարել ռազմական դրություն, այսպես չի կարելի երկրի հանդեպ վերաբերվել։
Մենք բոլորով պատրաստ ենք պաշտպանել մեր երկիրը։ Մեր սահմաններից է սկսվում մեր երկիրը։ Մեր սահմանների երաշխավորն է այսօր մեր բանակը։ Մեր սահմանադրության մեջ բոլորը գրված է բոլոր անհասկացող մարդկանց համար։ Թող նորից ընթերցեն, եթե իրենք այսօր պաշտոնական պատասխանատվություն են կրում։ Մենք իրավունք չունենք այսօր թույլ տալ մեր սահմանները ներխուժեն թշնամիները։ Ես տեսա ինչ անմխիթար վիճակի մեջ են գտնվում մեր կամավորները։ Հագուստների պակաս, զենքերի պակաս, զենքեր ոնց որ պետք է չեն տրամադրում։ Հարգելի հայրենակիցներ, այս ամեն ինչը լուրջ է։ Մարդիկ նստած զբաղվում են տարբեր կեղծ լուրերով։ Խնդրում եմ լուրջ ընդունեք, թե դուք սպասում եք թուրքը գա ձեր տան մեջը գտնվի նոր հասկանաք ինչ է կատարվում։ Ով ձեզ պարտավորում է կեղծ լուրերով զբաղվել, իրենք հենց սկզբից մեր երկրի թշնամիներն են։ Այսքանը ես ասեցի, ու շատ վատ լուր ունենք, որ մեր կուսակցության անդամը զոհվել է այսօր Ջերմուկի շրջանում։ Շուտով մենք մեր կուսակցության կողմից մեր հայտարարությունը ցավակցության խոսքը կեղենք իրեն ծնողներին ու մեր շնորհակալական խոսքը կասենք Մանվելի համար։ Հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ, որ բոլորով իսկապես սթափվենք ու մտածենք, որ երկիր ենք կորցնում։ Երկիրը պետք է պաշտպանենք այսօր մենք բոլորով իրար հետ։ Մարդիկ անհասկանալով մարդկանց շփոթության մեջ են դնում իրենց կեղծ լուրերով։ Նորից կրկնում եմ, նորից ասում եմ, մենք իրավունք չունենք այսօր սխալներ գործենք ճակատագրական, ոնց որ մենք ստացանք այդ պատիժը Արցախում, Հադրութը ոնց հանձնեցինք Շուշին ու տարբեր համայնքներ Արցախում։ Հիմա իրավունք չունենք մեր ամեն ինչը կրկնենք մեր Հայաստանի տարածաշրջանում, ինքնիշխան տարածքում, մեր երկրի։ Շնորհակալություն, բոլորիս համբերություն ու հաղթանակ։